Շարունակում ենք Քրիստոսի երկրորդ կարոստյան քարոզները, մենք հայտնության գրքից սկսեցինք խոսել եւ հայտնության գիրքը ավարտելուց հետո համառոտ ձևով պիտի նորից անդրադառնանք երկրորդ կարոստյան հիմնական նյութին։ Անցյալ առիթով մենք ինչ ենք խոսել ձեզ հետ, մենք խոսեցինք Գառնուկը, երբ որ գիրքը վերցրեց ձեռքը։ Ուրեմն Գառնուկը գիրքը վերցրեց ձեռքը աթորիվյան նստողի ձեռքից, որտև ինքը գինը վճարեց եւ մեր ժառանգության գրավը հիմա այդ մուրհակը կապին ասենք մեր մեջ ունենք։ Սուրբ Հոգին մեր մեջ է, որ մեր ժառանգ լինելու գրավն է, ստացվածքի փրկությունը մինչև։ Եվ սպասում ենք մեր վերջնական փրկությանը։ Ուրեմն Գառնուկը ինքը գիրքը վերցրեց եւ առաջի գնիկը բացավ, բայց ինչու՞ համար Գառնուկը բացավ առաջի գնիկը, ինչու գիրքը բացավ Գառնուկը։ Միլար ահա Ութայի ցեղեն եղող Արյուձը Դավիթի արմատը հաղթեց։ Արյուձը, Ութայի ցեղեն եղող Արյուձը, ինչու համար Արյուձը չբացեց գնիկը եւ բացեց Գառնուկը։ Որտեւ Արյուձի ժամանակը չէր։ Մենք գիտենք, որ Արյուձը խորտանշում է թագավորը կամ թագավորությունը։ Դեր Հիսուսի թագավորելու ժամանակը չէր եկել։ Թեև ոմանք եկեղեցիներ կան կարծում, որ հիմա Հիսուս թագավորում է, որտեղ է թագավորում, որտեղից, ասում են վերևից, երկնքից։ Այդպես են կարծում, կարծում են թագավորում է։ Բայց Հիսուս հիմա չի թագավորում։ Եվ ոչ էլ թագավորությունը եւ եկեղեցին նույն բաներն են, նույն բաները չեն։ Եկեղեցին եւ թագավորությունը սրանք տարբեր են։ Ուրեմն Աստծո թագավորությունը, երկինքի թագավորությունը եւ եկեղեցին տարբեր բաներ են սրանք։ Հիմա Արյուձը չի թագավորում, ժամանակը չի եկել։ Երբ որ ժամանակը գա, ինքը վերադառնա Արյուձը որպես թագավոր Քրիստոս, դերերի դերը թագավորների թագավորը, երկերի վրա պիտի թագավորի երկար հազար տարիներ։ Հիմա Գառնուկը բացեց, որտեւ իր արյամբը գնեց, ծախու արավ, եւ ինքը արժանի եղավ այդ փակված գնիկները ինքը բացելու։ Ուրեմն ես դրա մասին սկսել էի խոսել, եւ առաջի գնիկը բացավ Գառնուկը, եւ ինչ տեսանք, մենք տեսանք մի սպիտակ ձիավոր տեսանք, որի ձեռքը աղեղ կար եւ մեջ չկար միայն, աղեղ էր, եւ սա ասացինք, որ ինքը ներն է, եւ Հիսուս չէր։ Սպիտակ ձիի վրա նստողը հետո պիտի լինի 19-րդ գլխի մեջը, Քրիստոս երկնային զորքով, սպիտակ ձիերով պիտի գան, իջնեն երկրի վրա ծիտենյացները եւ պիտի մտնի Երուսաղեմ։ Այս մեկը ներն է։ Ուրեմն անցյալ առիթով մենք ինչի մասին ենք խոսել, ների մասին, Հակաքրիստոսի մասին, չէ՞, Անտիքրիստի մասին ենք խոսել, թե ով էր նա։ Որոշ բաներ խոսել եմ ես այդ գրքից, եւ ձեզի էլ նախորոգ ասեցի, որ մի քիչ զգուշ եղեք, ձեր մտքերը ամփոփեք, որպեսզի կարողանաք հասկանալ, որով կարող է պատահել, որ մի քիչ խրտին բաներ լինի եւ դժվար հասկանանք։ Ես չգիտեմ ինչ ձևով կարողացանք մեր ըմբռնել այդ բաները, որտեւ գրված էր, որ մի այն գազանը, որ անդունդից ելավ, ինչ եղավ, գար ու չգա, եւ անդունդեն ելնելու եւ գորուստը երտալու վրա է։ Դժվար չի, եթե մենք ուշադիր լինենք, ուսումնասիրենք մի քիչ, դժվար չի, կարող ենք հասկանալ, որովհետեւ մենք տեսանք, որ
երկու անձնավորություններ կային Սուրբ Գրքի մեջ, մեկը Հուդան, մյուսը Հակաքրիստոսը։ Այս երկու անձերն էին, որ միմիայն սրանց տրվեց միևնույն անունը, կորստյան որդիներ։ Ինչու տրվեց կորստյան որդիներ? Որտեղ իրենք կորուստի որդիներ էին։ Ինչ էր կորուստը? Դժողքը։ Ինչպես Արագած գրքից էլ գարտացի, դժողքը և կորուստը չեն գշտանար։ Ուրեմն, կորուստը դժողքի մեջն է։ Եվ դժողքը կորուստը ասեցի, որ մի վայր է, և միևնույն ժամանակ մի վիճակել է, որ մարդիկ ընգնում են մեջը։ Օրինակ, լայն ճամփով գնացողները դեպի կորուստը գերտա։ Դժողք, որտեղ է դժողքը? Անդրշիրիմյան աշխարհի մասին քարոզեցինք, դուք գիտեք պատկերով բանով, դա երկրի սրդի մեջն է, Շեոլը։ Մենք հայերեն Սանդարամեդ ենք ասում, Անդրշիրիմյան աշխարհը գերեզմանից այն կողմ։ Կորուստը այնտեղ է։ Այս երկու անձնավորությունները, թե Հուդան և թե Հակաքրիստոսը, երկուսն էլ կորուստի որդիներ են։ Մեկը անօրինության խորհուրդն է, Հակաքրիստոսը, անօրինության խորհուրդը։ Ինչ է անօրինության խորհուրդը, ասեցինք, էլի գրգնում եմ, որպեսզի դուք վերիշեք։ Անօրինության խորհուրդը հակապատկեր է Աստված պաշտության։ Ինչ էր Աստված պաշտությունը? Աստված պաշտության խորհուրդը, գաղտնիքը այն էր, Աստված մարմինով պիտի հայտնվեր, Աստված մարմնով հայտնվեց։ Ուրեմն անօրինության խորհուրդն էլ նույնն է, որ Սատանան մի մարդու մարմնի մեջ պիտի հայտնվի երկրի վրա, որը իր որդին է։ Ուրեմն երկուսին էլ նույն անունները դրվեց։ Մենք տեսանք, ինչպես Հիսուս պատարը դալուց հետո Սատանան Հուդայի մեջը մտավ։ Եվ իր աղոթքի մեջ Հիսուս հիշեց, որ մեկը չգործրի, ով հայր, զանոնք, որ ինձի դվիր, բացի այն մեկեն, կորստյան որդի են։ Ուրեմն երկուսն էլ կորստյան որդի կոչվեցին։ Ու հիմա տեսնում ենք, որ գազանը, որ անդունդեն ելավ, այն երկու վգաների հետ պատերազմ պիտի անի։ Գազանը, որ անդունդեն ելավ, Բրահամար ասվեց, որ և այն էլ ութերորդն է, որը գար մի ժամանակ երկրի վրա, հետո չգար եղավ։ Եվ անդունդեն ելելու, գորուստը երտալու մոտ է։ Հիմա այս բաները մենք հասկանալու համար, մենք տեսանք, որ երկու անձնավորություններ նույնացրինք, և եթե սրանք երկուսով մեկ են, Հուդան և Հակաքրիստոսը, եթե մեկ անձնավորություն են սրանք, շատ հասկանալի է, հստակ է Աստծո խոսքը։ Նա, որ գար, այսինքն Անտիքրիստը երկրի վրա գար, երբ գար ինքը, Հովհաննու առաքյալը հայտնությունը գրելու ժամանակ գար, գրելուց առաջ գար։ Երբ գար Հակաքրիստոսը, գար այն ժամանակ, երբ որ երկրի վրա Հուդան գար։ Հետո եղավ չգար։ Ուրեմն հայտնությունը գրելու ժամանակ չգար ինքը արդեն։ Որտև Հուդայի համար գրված է, որ երբ առաքյալներ ուզեցին իր փոխարենը մեկը ընդրել, և Պետրոս առաքյալ ասեց, Հուդան, որ այս պաշտոնից բաժին ուներ, ինքը իր դեղը գնաց։ Սուրբ գրքի մեջ որևէ մեկի համար չի ասվել, որ ինքը իր տեղը գնաց, բացի Հուդայից։ Անիշ տեղեր, ինքը գորուստյան որդին էր, ինքը գորուստը գնաց։ Ուրեմն Անտիքրիստը գար ինքը, երբ որ Հուդան գար, հետո չգար եղավ, երբ չգար եղավ, երբ որ Հուդան գնաց, անդունդը գնաց, կամ գորուստը գնաց, ինքը եղավ չգար։ Հետո անդունդեն ելելու, երբ որ անդունդից ելի դարձյալ, Հուդան պիտի ելնի, որը պիտի ելնի Հակաքրիստոսը։
ու ամենավերջում դարձյալ գորուստը պիտի գնա իր տեղը։ Ուրեմն շատ բարձ է, հստակ է, միայն մի քիչ մեր միտքերը պետք է պատրաստենք, ուսումնասիրենք և կարողանանք հասկանալ։ Եթե Էլիաբակային ուզեք, որ մի քիչ ավելի ձանոթանալ, ես պատրաստ եմ դարձյալ ձեզ հետ խոսելու։ Հիմա հարցնեմ, դնային աշխատանքով կատարեց։ 1, 2, 3, 4, 5, 6, լավ է, ուրեմն առաջդիմություն կա։ Առաջդիմություն կա դնային աշխատանքը, մենք պետք է Եսայի մարգարեությունը կարդային, չէ։ Այո։ Հիմա ուրեմն առաջի գնիկը բացեց, մենք խոսեցինք դրա մասին, ճիշտ է։ Հիմա հաջորդը երկրորդն է, ինչ որ եղբայրը գարտաց մեզի։ Եվ երբ երկրորդ գնիկը բացավ, ասում է դեսա, որ հայտնվեց մի շարագույն, այսինքն գարմիր։ Գարմիր մի ձի հայտնվեց, որի հետ ձյալին ինչ եղավ, մի մեծ սուր դրվեց, մեծ սուր, և նրան իշխանություն դրվեց երկրի վրայից խաղաղությունը վերցնելու, որպեսի մարդիկ իրար սպանեն։ Ուրեմն այս խորհրդապատկերը, որ գա, շատ պարզ է, հստակ է, կարմիր գույնը, կարմիր ձին խորհրդանշում է արյունը և մեծ սուրը պատերազմը։ Պատերազմի ժամանակը պարզվեց, որ Տեր Իսուս սա մարգարեությամբ մեզի հայտնեց, թե պատերազմը երբ պիտի լինի։ Եվ դա մեզ ցույց տվավ Մատթեոսի 24-րդ գլխի մեջ։ 6-ից 7 համարները, և պիտի լսեք պատերազմներ ու պատերազմներու լուրեր, զգուշեցեք, որ չխրովիք։ Վասնզի այն ամեն բաները պետք է որ ըլլան, բայց դեռ վերջը չէ։ Վասնզի ազգ ազգի վրա պիտի ելլե ու թագավորություն թագավորության վրա, և դեղ-դեղ սովերու մախտարարժամներ պիտի ելլան և երկրաշարժություններ, բայց ասոնք ամեն ցավերուն սկիզբն են։ Հիմա մենք պիտի ասենք, որ պատերազմներու լուրեր հաջող եղել են, 2000 տարի է եղել է։ Բայց այս մեկը, երբ որ Տեր Իսուս ասեց այս խոսքերը, սրանք հստակ են, որ վերաբերվում են նեղության շրջանին։ Չես կարող շփոթել և ասել սրանից 1000 տարի առաջ կամ մի քանի 100 տարի առաջ Նապոլեոնը գրվեց, այո, պատերազմներ շատ եղել են, բայց մենք ընդհանրապես հիմա խոսում ենք հայտնության գրքից, և այս բաները, որ Տեր Իսուս ասեց, հայտնության գրքի հետ կապված է, եթե ամբողջ գլուխը գարտակ, կտեսնեք, որ այդպես է։ Լսեք, մի քանի համար էլ գարտամ։ Բայց ասոնք ամեն ցավերուն սկիզբն են, այն ադեն ձեզ նեղության պիտի մատնեն և ձեզ պիտի սպանեն, ու իմ անվանս համար ամեն ազգերուն ադելի պիտի լակ, և այն ադեն շատերը պիտի գայթակղի, մեկս մեկ պիտի մատնեն, մեկս մեկ պիտի ադեն, և շատ սուտ մարգարեներ պիտի ելեն ու շատերը պիտի մոլորեցնեն, և անօրենություն շատնալուն համար շատերուն սերը պիտի բաղի։ Բայց ով որ մինչև վերջը համբերե պիտի ապրի, և արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի, բոլոր ազգերուն վկայություն ըլլալու անգի հետ վերջը պիտի գա։ Ուստի երբ տեսնեք ավերմունքին բղձությունը, որ Դանիել մարգարեի ձեռքով ըսված է, դե սուպ տեղ կգենա, այն ադեն Հրեաստանի մեջ եղունները լերները թող պաղջին, և այլն ամբողջ այս գրությունը ցույց է տալիս, որ այս դեպքերը կապված են հրյաների հետ, և նեղության շրջանին բադայելիք բաներ են սրանք։ Այս սրանք շատ կարևոր են, որ մենք կարողանանք զանազանել, թե սրանք որ շրջանին են պատկանում։ Արդյոք այդ խոսքերը վերաբերվում են շնորհքի շրջանին, թե նեղության շրջանին։ Եթե մենք ճիշտ չիմանանք, 100% կսխալվենք։
Ուրեմն, պիտի լսենք պատերազմներ և պատերազմներու լուրեր, Հիսուս ասեց, մենք այդ խոսքերի հիման վրա, մենք ինչ ենք հասկանում, մենք հասկանում ենք, որ սկզբումները ամեն բան իր իշխանության տակ չի ունենալու, իր միապետական իշխանության պատճառով։ Ուրեմն, անհասկացողություններ պիտի լինեն ազգերի մեջ, պիտի չուզեն ներին ենթարկվել, հետևաբար պատերազմներ պիտի սկսեն։ Մինչև որ որոշ ժողովուրդը կամ երկրները կարողանան հասկանալ և ներին միանալ իրենք։ Ուրեմն պատերազմներ պիտի լինեն նեղության շրջանին, մինչև որ ները իր կոնտրոլի տակ վերցնի։ Նրա մեծ սուրը, որը խորհրդանշում է մարդկային կյանքի ահավոր գործանումը, մեծ սուր, մեծ կոտորած, միլիոնավոր մարդիկ պիտի կոտորվեն։ Հատկապես հրյաների համար Զաքարիան Մարգարեն է գրում, ասում է, եթե երեք մաս են, երկու մասը պիտի կտրվի։ Ահավոր է, Հիտլերը 6 միլիոն հրյա սպանեց, եթե հիմա հրյաները բոլոր աշխարհով մեկ ասենք, չգիտեմ ինչքան են, քանի միլիոն են, 9 միլիոն են, 10 միլիոն են կամ 15 միլիոն են, երկու մասը, եթե 10 միլիոն են, երկու մասը 10 միլիոն պիտի սպանվի։ Եվ այն մեկը ասում եմ Մարգարեն, մեկը, որ մնաց, դարձյալ պիտի զտվի, ինչպես արձատը կզտվի։ Ուրեմն, կոտորածը մեծ պիտի լինի, շատ պիտի լինի, մի կողմից հրյաները ները պիտի սպանի, մյուս կողմից էլ դերը և փորգա պիտի հարվածի վերևից, և տեսնում ենք, որ Պաղեստինի երկիրը արյուններով պիտի ողողվի։ Ուրեմն մարդկային կյանքի ահավոր գործանում պիտի լինի, և մենք կարդում ենք Առաջին Թեսաղոնիկեցից 5:3 համարը, որտեղ ասում է առաքյալը, երբ ասեն խաղաղություն ու ապահովություն է, այն ժամանակ գորուստը հանգարց պիտի հասնի հղիի երկունքին պես ու պիտի չազատեն։ Ուրեմն, երբ ասեն խաղաղություն է, խաղաղությունը մեկից պիտի գորի։ Գորուստը հանգարց պիտի հասնի իրենց վրա, խաղաղությունը պիտի վերցվի ու պատերազմները պիտի սկսեն։ Դերը ասեց, զգուշեցեք, այնտեղ, որտեղ որ գարտացի, այնտեղ և հաջորդ համարների մեջ կամ նրանից վերև մի քանի բաներ հիշեց, ասեց, զգուշեցեք, պիտի լսեք, պիտի տեսնեք, այս ամեն բաները, երբ որ տեսնեք, ահա ձեզի առաջվանից ասում եմ, առաքյալները ասեցին, որ երբ պիտի լինեն այդ բաները և այլն, ասեց, ժամանակը ձեզնից ծածկված է։ Հետո էլ ասեցին, որ լավ, ժամանակը մեզնից ծածկված է դեր, բա նշանները ինչ պիտի լինեն։ Այնտեղ, որտեղ որ մենք կարտացինք հիմա, նրա վերևը առաջի համարից, ասեցին, լավ, նշանները ինչ պիտի լինեն։ Չհարցրին, չասեցին, որ երբ պիտի լինի, նշանները ինչ պիտի լինեն, գոնեն նշանները ասա, որպեսի մենք իմանանք։ Եվ Հիսուս ասեց, երբ տեսնեք, ուրեմ պիտի տեսնեն, երբ լսեք, ուրեմ պիտի լսեն, պիտի տեսնեն, պիտի լսեն, պիտի իմանան, երբ այդ բաները իմանան, այդ դեպքերը մի անգամից կարող են մեջտեղ գալ։ Այսօր կարծում ես խաղաղություն է, բան է, բան մը չկա, հանգարց մի անգամից խաղաղությունը կարող է վերցվի մեջտեղից, մի անգամից։ Երեմիայի մեջ մի համար կա, գարտամ ես ձեզի այդ տեղից, Երեմիա 51 գլուխն է, և
46 համարը Երեմիա 51, որտեղ որ խոսում է Բաբելոնի մասին. Երբեմն մենք ասում ենք, որ հավատացյալը պոլիտիկով ինչ գործ ունի, ինչ կապ ունի. Ճիշտ է, մենք պոլիտիկի հետ գործ ունենք, բայց մենք չենք կարող աշխարհից էլ դուրս գալ, աշխարհի մեջ ենք, մենք պետք է եղած իրադարձությունները նկատի առնենք, դրանք կապված են Սուրբ Գրքի հետ. Այս Երեմիա մարգարեն ինչ է ասում? Ասում է, Բաբելոնից փախեք, անոր մեջ են ելեք, ով իմ ժողովուրդս, որով Բաբելոնից փախեք, ինչ ենք հասկանում, հասկանում ենք, որ հիմա երկրի վրա ինչպիսի քաղաքական ուժեր են դիրում հիմա, ուզում են աշխարհը Բաբելոն սարքել, չէ, սկզբնական Բաբելոնը ինչ էր, եկեք մի տեղ հավաքվենք, մեզի անունը ստանանք. Հիմա աշխարհում մեկ կառավարություն ստեղծելու ջանքերի մեջ են, սադրան այդ է անում, որպեսի բոլորի վրա իսկական կոնտրոլ անի իր որդին, սադանայի որդին. Եվ ամեն մարդ թող իր անձը ազատ է, դերոջը սաստիկ պարգություն են, ու չլա, որ երկրի մեջ լսելու լուր են, ձեր սիրտը թուլնա ու վախնակ. Երբ մեկ տարվա մեջ լուրմը և հետևյալ տարվա մեջ ուրիշ լուրմը գա, ու երկրի մեջ բռնություն ըլլա, և իշխանը իշխանի դեմ ոտ ելլե, ուրեմ դեսնում եք, եթե մենք ճգնավոր լինենք, գնանք մարդկությունից դուրս, մի քարայրի մեջ ապրենք, բան մի չիմանանք, Սուրբ Գիրքը չի փաստում դրան։ Երբ մի օր լուրմը լսեք, հաջորդ օրը, հաջորդ տարի մի ուրիշ լուրմը, մի խրովեք, մենք պետք է իմանանք և պետք է այս քաղաքական բաներին անցուդարձին էլ մենք որոշ դեղյակ լինենք, որտեղ վարդապետ ասեցին, նշանները ինչ են, ուրեմն նշաններին հետևել պետք է, ուրեմն նշանները պիտի դեսնեն, ուրեմն նշանները պիտի լսեն, պիտի իմանան, մենք պիտի իմանանք, Սուրբ Օգին այդ բաներով ցույց միտե դա, ոնց որ Երեմիա մարգարեն էլ գրեց, որ այս բաները վերջին օրերը աղեք պիտի հասկնակ. Ուրեմն բաներ կա, որ պիտի դեսնենք, պիտի լսենք և մենք պիտի հասկանանք. Որպեսի մենք կարողանանք զանազանել, սա նեղության շրջանն է, թե քրիստոնեական շրջանն է, ուրեմը երկրի վրայից խաղաղությունը պիտի վերցվի և խաղաղություն պիտի չլինի, մինչև խաղաղության իշխանը վերադառնա երկիր։ Այն ժամանակ նաև որ հավիտենական խաղաղություն պիտի բերի երկրի վրա և մարդիկ ապահով ու երջանիկ պիտի լինեն։ Ուրեմն այսքանը երկրորդ գնիքի մասին, հիմա երրորդ գնիքը տեսնենք։ Երբ երրորդ գնիքը բացավ և ահա հայտնվեց սև մի ձի, սև ձի, որի հեծյալը ձերքին ուներ մի գշիր, բալանսը գրված, Հունաստանում գործածում էին, բալանչա էին ասում, բալանչա, և Երևանտես տանգար այդ գշերքից մեկ հատ, մի ուրիշ գշերքը գավ բալանչա, որ բալանս է անում, այսպես երկու նժարով մեջտեղը մի սլակ կա, նյութրալ է բաղում իրեն։ Սև ձիի վրա նստողի ձերքը այդ գշիրը գար։ Եվ ուվանու առակալը լսեց անդեսանելի մեկի ձայնը, որ չորս կենդանիների մեջից եկավ, մի ձայն եկավ, չորս կենդանիներից մեկը չեր, ինչ-որ մեկը, որ ասում էր, կապիչ մծորենը մեկ տահեգանի ու երկու կապիչ կարին
ու երեք կաբիջ գարին մեկ տահեգանի, և ձետին ու գինիին վնաս չնես։ Ուրեմն սև ձին մեզ ներկայացնում է սովը, սև ձին, սով։ Իսկ հեծյալը, որ ձերքին ու ներգշիրը, ուդելիքը բահողն է ինքը, ուդելիքի վրա կոնտրոլ անողն է, ուդելիքը գշիրքով, լիմիտով բաշխելն է, այնպես որ մարդիկ չմերնելու չապ մի քիչ ուդելիք պիտի ունենան։ Պատերազմը, երբ որ լինում է, մենք գիտենք, որ բոլոր դեղամարդիկ գնում պատերազմի, չէ՞, գնում պատերազմելու։ Եվ երգերի վրա մեկը չի մնում, որպեսի վարուցանք անի։ Ուրեմն վարուցանքը դադարում է, և հետևաբար ինքնաբերաբար սովը արդեն սկսվում է, սով։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ինչքան սովից մարդիկ մեռան, ինչքան մարդիկ մեռան։ Եվ նրանք, որ Հունաստանից են եկել, պատերազմի ժամանակ գիտեն, ահա որ սով էր Հունաստանում։ Ես փոքրիկ տղամ ունեի, բայց որոշ բաներ հիշում եմ։ Մեր գողքի տանը գաբաց հարևանը, երկու գիներ էին չամուսնատած, քույր էին և եկվորյակ էին, իրար նման։ Մեկի անունը Դորոթեա, հիշում եմ։ Այդ ժամանակները սով էր, և յուրաքանչյուրը կուպոն, այսպես, փոքր մի գդոր ուներ, որի միջոցով օրաբահի ինքը պիտի առներ։ Եվ այդ քույրերից մեկը մահացավ, և վեգան հորս ասեցին, որ մի ջար առա բան, հայրս էլ ուրեմն գիշերով բռնեց, աջալի մեջ պատած, դարավ մի փողոցի անգունը թողեց այդտեղ, որտև հաջորդ օրը կառավարության մեքենան շրջում էր, այսպես փողոցները լիքը դիակներ էին, դնում էին ավտոների մեջ, տանում էին։ Որպեսի այդ մեռած քրոջ կուպոնով մի քանի օր էլ հաց առնի, վիճակը այդ էր։ Ուրեմն սով էր, գադարյալ սով։ Եվ մենք հայտնության գրքի մեջ ինչ ենք կարդում, 13-րդ գլուխը, որտեղ գրված է, նրանք, որ գազանի գնիկը չունեն, ոչ պիտի կարողանան ձախել, ոչ պիտի կարողանան գնել։ Միգուցե այն ժամանակ թղթից դրամ էլ պիտի չլնի։ Ուղղակի, երբ որ մակրոչիպերը դրվի մարդկանց մեջը, մարմնի մեջը, դրանցով պիտի առաջնորդ տվեն, և նրանք, որ գազանի թիվը չեն ուզում առնել, հրաժարվում են, ոչ պիտի կարողանան գնել, ոչ ծախել, ուրեմն սոված պիտի մնան։ Այդ դրա համար ես ասել եմ ու էլի եմ ասում, որ տերունական ընթրիքը, որ մենք ասում ենք և ասում են բոլոր քրիստոնյա աշխարհը, այդ աղոթքը մասնավոր հրյաների համար, ասեց Հիսուս, որպեսզի նեղության շրջանին դա արդասանեն։ Դուր մեզ այսօր մեր հացն օրվան, օրվա հացը պիտի չճարեն, որտեղ շատերը նրանցից պիտի մերժեն ների գնիկը ընդունել, ուրեմն հետևաբար սոված պիտի մնան։ Եվ այն ազգերը, այն անձերը, որ նրանց օգնեն, նրանց տեսության գնան, երբ ազգերի դատաստանը լինի, Հիսուս ասում է, որտեղ իմ եղբայրներիս երիք, ինձի երիք, մտեք ձեր հորը թագավորությունը վայրելու։ Ուրեմն պիտի չգրնան, շատ դժվարություն պիտի լինի այն ժամանակ ների գնիկը ընդունողների համար։ Ուրեմն սով պիտի լինի, սովը մեծ է լինելու, որտեղ մենք կարտում ենք մեկ կաբիջ ծորենը, մեկ տահեգանի, մեկ կաբիջ ծորենը, մեկ տահեգանի, տահեգանը, որքան էր տահեգանը, օրվա աշխատանքի դիմաց վճարվելիք դրամն էր,
մենք դա գարտում ենք Մատթեոսի Ավետարանի 20-րդ գլուխը, այնտեղ գրված է, որ մի մարդ ելավ շուգա գնաց, որպեսզի իր այգի համար բանվորներ վարձի։ Եվ բանվորների հետ խոսքը գաբեց մեկ դահեգանի։ Ուրեմն օրավարձը մեկ դահեգան էր։ Եվ հետո տարբեր ժամերին էլ գնաց, մարդիկ հրավիրեց աշխատանքի, և ամենավերջում, օրվա վերջում, բոլորին էլ նույն փողը վճարեց, նույն դահեգանը, մեկ դահեգան բոլորին։ Եվ գաբիչմը ծորենը մեկ դահեգանի, այսինքն քու օրը վարձով կարող ես մեկ գաբիչ ծորեն առնել։ Մեկ գաբիչը ինչ կան է։ Մեկ գաբիչը գրված է այն ժամանակվա համեմատ, մեկ օկա։ Օկան մեկ կիլոգրամ և 300 գրամ է, այսինքն 1300 գրամ։ 1300 գրամով, եթե մենք հաշվենք որպես պաունդի հաշվով, մոտ 3 պաունդ, մոտ հարաբես 3 պաունդ, ուրա մեկ օրվա օրավարձով դու կարող ես 3 պաունդ միայն ծորեն առնել, եթե մի մասը փոխանակես ուրիշ բանով, մի ուրիշ բան էլ գառնես, այնպես որ հազիվ դու պիտի ապրես, քու ընտանիքը չես կարող պահել դու, եթե երեխաներ էլ շատ որ եք, չես կարող պահել նրանց։ Ինչ դժվարություն, երևակայեցեք։ Եվ սա նեղության շրջանին։ Եզեկելի 5-րդ գլուխը գարտանք։ Եզեկել 5-րդ գլուխ և 16-17 համարները։ Ես ներս խոսեցա, երբ անոնց վրա սովում չար ու աբագանիչ ներերը ղրգեմ, ասոնք ձեզ աբագանելու համար բիդի ղրգեմ, սովը ձեր վրա բիդի ավելցնեմ, ու ձեզի համար հացին ծուպը բիդի գոդրեմ, այսպես ձեր վրա սով ու չար գազաններ բիդի ղրգեմ, ու քեզ անզավակ բիդի թողում, և կու մեջդ ժանդախտ ու արյուն բիդի անցնի, ու կու վրատ սուր բիդի բերեմ, ես դերս խոսեցա։ Ուրեմ այս բոլոր բաները Երուսաղեմի վրա բիդի գար այդ մեծ նեղության շրջանին։ Եվ ամենավերջում ասեց, ձետին և գինիին վնաս չնես։ Ուրեմն ուտելիքը պիտի վնասվի, ամեն բան պիտի վնասվի, և սով պիտի լինի, բադերազ պիտի լինի, մահ պիտի լինի և այլն, բայց ասում է ձետին և գինիին չվնասես, որտեղ դրանք կարևոր բաներ են, և պիտի չվնասվի, պիտի չբաքսի։ Տարիներ առաջ ես մի եղբայր գա, նրա գրքերից մեկը գարտացել էի, ինքը այս խոսքերի վրա մեկնություն էր տվել, ես այդ կանով բավարարվում եմ։ Եվ եղբայրը ասում էր, որ ձետը, որ հիշվում է այստեղ, դա քարյուղն է, օյլը, կամ գյազոլինն է։ Ձետին վնաս պիտի չլինի, որպեսզի ռազմական տեխնիկան գործածվի, պատերազմը շարունակվի, պատերազմ լինի։ Եվ ասում էր եղբայրը, որ գինին էլ, որպեսզի խմեն գլուխները դակցնեն և իրենց դարդը մորանան։ Ուրեմն 4-րդ գլուխը անցնենք, երբ 4-րդ կնիկը բացավ, տեսա դեղին մի ձի, դեղին ձիմը տեսավ, այսինքն մերելագույն, դեղնած, մերելագույն ձիմը։ Ձիու հեծյալի անունը մահ էր,
Եվ դժողքը գնում էր նրա ետևից, ինչպես մի անհակ սոված հրեշ կուլ դալու համար մահվան դատապարտվածներին. Երեք ձիավորներին անուն չի դրվում, անուն չի դրվել, բայց այս մեկից, որը գոչվում է մահ և իրեն ընկերացող դժողքին, Հադեսին, նրան անուն դրվեց, ուրեմն մահ էր, նրան ընկերանում էր դժողքը, միշտ էլ մահը և դժողքը իրար հետ են գնում, իրար հետ են գնացել մինչև այսօր։ Երբ ասում եմ մահը և դժողքը, մենք երկու բաներ ենք տեսնում, որոնք ընկերացած են իրար հետ։ Մահը վերաբերվում է մարմնին, գերեզմանի համար, իսկ դժողքը վերաբերվում է մարդու հոգին և անձին, որ եվ որ հոգին և անձը մարմնից անջատվում են, մարմինը գերեզման է գնում, բայց հոգին և ինքնագիտակցությունը իջնում է դժողքը, որի համար մենք ասել էինք, որ անդեղ երկու բաժին կա, մեկը մեծադունի բաժինն է, մյուսը Աբրահամի բաժինը, մինչև Քրիստոսի մերելներից հարություն առնելը, ու հետո հավատացյալները գնում են երրորդ երկինք հիմա, իսկ անհավատները իջնում են դարձյալ սանդարամետը, դժողքի մեջը։ Դժողքը, հայերեն դժողք ենք ասում, բայց դժողքը վերջի գայանը չի, այսինքն գրագով վարած գրագի լիճը չի, դա տարբեր դեղ է, սա հոգիների գայանն է, անձերի գայանը, որը հունարեն Հադես է, բայց եբրայերեն Շեոլ են ասում, մենք ասում ենք դժող կամ սանդարամետ երկրի սիրտը։ Այս բոլորի բացատրությամբ հասկանալի է, որ երկրի վրա մեծ դադաստան է գալու, մեծ դադաստան։ Պատերազմներին միշտ էլ հաջորդում է ինչը մեծ սովը, ինչպես ասեցինք, նրան հետևում է երկրի երեսին հազարավոր դիակներ մերած, երևակայեցեք Արմագեդոնի պատերազմից հետո Հրեաստանում, այդտեղ միջին արևելքում, որտեղ որ Արմագեդոնի պատերազմը պիտի լինի, 7 ամիս մերել պիտի թաղեն, մարդիկ ման պիտի գան երկրի վրա, որտեղ որ մի դիակ բան տեսնեն, ցից պիտի դնեն այնտեղ, որպեսզի թաղողները գան ու թաղեն, եւ հադուկ գերեզմանոց պիտի որոշեն, որպեսզի այդ բոլոր այնտեղ թաղեն, եւ անունն էլ պիտի դնեն Համոնա, որ նշանակում է բազմության ձոր։ Ուրեմն սովին հաջորդում է պատերազմից հետո չթաղված դիակները երկրի երեսին վրա, որի հետևանքով ինչ է առաջանում, մախտարաժամներ, վարակիչ, ժանդախտ, հիվանդություններ, և սա միշտ էլ շատ անգամ էլ եղել է, և այդպես պիտի լինի։ Ուրեմն մարդկային կյանքի գործանումը ահավոր է լինելու, մանավանդ 4-րդ կնիքի ժամանակ, ինչպես ես այն է ասում 5-րդ գլուխ 13 և 16 համարների մեջը, գարտանք Եսայի 5-րդ գլուխ և 13-16 համարները, անոնց համար, եթե մի քիչ ավելի առաջուց կարդաք, կտեսնեք ավելի ուրիշ բաներ է ասում։ Այսօր համար իմ ժողովուրդս դերը չճանչնալով գերի գինա, դերը չճանչնալով գերի գինա իմ ժողովուրդս, հրյա ժողովուրդը, Աբրահամի ժողովուրդը, սերունդը, Դավիթի մարգարեների սերունդը, որի համար Աստված ասում է, իմ ժողովուրդս դերը չճանչնալուն, նրանք իրենց Աստվածը չէին ճանաչում, իրենց ամբողջ պատմությունը վկայում է Աստուծո հազարավոր գործերը,
իրենց գոյության սկիզբը ինչպես եղավ եւ այլն։ Մեկ ժողովուրդ են սրանք, այս ժողովուրդը, ես վերջերս մի քանի օր առաջ YouTube-ի վրա մի բան էի նայում, որտեղ որ գրված էր, որ ինչ է մտածում Հրեաստանը Հիսուս Քրիստոսի մասին։ Եվ մի հրեա, իհարկե ինքը քրիստոնյա էր դարձել, լավ գեղեցիկ արոգանությունով, մաքուր հրեայերեն լեզվով խոսում էր, եւ մարդկանց փողոցում խոսցնում էր, ինչ եք կարծում Հիսուսի մասին։ Ծիծաղում էին մարդիկ, շատերը լուրել չունեն, գաղափար էլ չունեն։ Մի աղջիկը ասեց, «He is nothing for me», ասեց։ Դե չի իմանում, որ իր աստվածն է, իր փրկիչն է, երևակայեցեք։ Ես որքան ուրախացա, մենք հեթանոս լինելով հույս էլ չունեինք, Քրիստոսը չունեինք, խոստում չունեինք, բամն էլ չունեինք, աստված ասեց, «Ահա ես, ահա ես»։ Խավարի մեջ նստող գույն ժողովուրդը լույս տեսավ, որքան երախտապարտ ենք մենք։ Եվ եթե մենք այսօր Հիսուս Քրիստոսը չընդունենք, եւ մենք անցնենք մեծ դեղության շրջանի մեջով, վայ մեզի, վայ մեզի։ Մի ուրիշ կրոնավորի էր խոսնում հետո, այստեղները այսպես ցիլինդրը դրած, մարդը ասեց, «Մենք մեր գրոնքը ունենք», ասեց, «մեր թորան ունենք», բայց մի քիչ բան մը գիտեր, ասեց, որ «Հա, գիտեմ», ասեց, ինքը ասեց, «Գնոջից ծնվավ», ասեց, «հայր չուներ», ասեց, և ասեց, ինքը Հեսեի սերունդից էր, Հեսուի, Հեսեի սերունդից էր, և Դավիթի ցեղից էր, ասեց ինքը։ Այդքանը գիտեր մարդը, բայց ավելի փոքր չէր անում։ Իմ ժողովուրդս դերը չճանչնալու գերիգինա, ու անոր մեծամեծ մարդիկը սով կգրեն, ու բազմությունը ձարավեն կցամքին, անոր համար դժողքը ինքս ինքը գլայնցն է, ու բերանը չափե դուրս կբանա, և անոր բարձանքը ու բազմությունը, և աղաղակը ու զվարճությունը անոր մեջը պիտի իջնե։ Դժողքը լայն բերանը բացել է։ Եվ ինչպես արագածի մեջ կարդացինք, մի քանի բաներ իշեց, որոնք չեն գշտանար, և ամենավերջում էլ ասեց, «Կորուստը և դժողքը չեն գշտանար»։ Բերանը լայն բացել է, և մարդկանց գուլ պիտի դա, միլիոնավոր մարդիկ։ Ուրեմն այսպես դժողքը իր բերանը լայն պիտի բացի իր զոհերը ընդունելու համար։ Գործամման մեծությունը նշված է Եզեկելի մարգարեության մեջ, գարտանք այնտեղ, Եզեկել 14-ը, Եզեկել 14, տեսնենք ինչ է ասում, Եզեկել 14, սանվեք համարը, «Սակայն դեր Եհովա այսպես կսե, որչապ ավելի ես իմ չորս սաստիկ բադիժներս, սուրը, սովը, չարգազանները ու ժանդախտը Երուսաղեմի վրա բերեմ, Երուսաղեմի վրա ղրգեմ, մարդ ու անասունը անգե գոդրելու համար»։ Ուրեմ չորս բաներ իշեց, սուրը, սովը, մահը, այսինքն ժանդախտը և չար գազաններն էլ, չար գազաններ։ Հիմա պիտի ասեք, չար գազանները որտից պիտի դուրս գան։ Հիմա բոլոր անասունները, վայրի անասունները արգելանոցների մեջ են։ Բայց Աստծո մոտ աննարին բան կա։ Մենք այն ժամանակները լսեցինք, որ Հայաստանում, եւ որ բավական սովի ժամանակներ եղավ հեղաշրջումից հետո, ասում էին, որ ինչ-որ փողոցներում կադաղաչյուներ էին մանգարիս և հարձակվում էին մարդկանց վրա։ Ուրեմն կարող է լինել, Աստված կարող է անել այդ բոլորը, և այդ բոլորը պիտի գա Երուսաղեմի վրա։ Բայց
Եկեղեցին չի անցնելու այդ բոլորի միջից։ Եկեղեցին արդեն հափշտակված կլինի դերոջը մոտ։ Մենք ասացինք, չէ՞, էլի գրգնում ենք, որպեսզի նորից նոր հիշենք, որ այս բոլորը նեղության շրջանին պիտի լինի։ Եկեղեցին գապ չունի սրա հետ։ Եկեղեցի միշնը վերջացավ երրորդ գլխի մեջ, երբ որ հայտնության երրորդ գլուխը եկանք, և վեր ելիրոս եկուր վերջացավ։ Դրանից հետո եղած բոլոր գլուխները, մինչև 19-րդ գլուխը, դերոջը վերևից գալը, բոլորը հրյաների հետ կապ ունի և նեղության շրջանի դեպքեր են, որ այս ամբողջ բաները պիտի կատարվեն։ Մենք դա չենք մոռանա, չէ՞։ Ամենավատը լինելու է այն, եթե ամենավերջում մենք կարդանք, փոխանակ մարդիկ Աստծուն կանչելու, աբաշխարելու, մեղա ասելու, մտնելու են քարանձավների մեջը, և պիտի ասեն, մեր վրա փլվեք, մեզ ձածկեցեք, անոր երեսեն, անոր բարգուկյան երեսեն, որ գարնուկի երեսեն, որ աթոռի վրա նստած է։ Այ մարդ, ինչի եք այդպես ասում, ինչի եք խստանում։ Ասեք, մեղա պերասված աբաշխարեն և աղաղակեն, փրգե մեզ և այլն, պիտի խստանան ավելի, պատկերացնում եք, որտև Սուրբ Հոգին պիտի չլինի երկրի վրա, որ մարդիկ Սուրբ Հոգիով աբաշխարեն, առանց Սուրբ Հոգիի մեկը չի կարող աբաշխարել։ Երբեմն մենք զարմանում ենք, մարդկանց խոսում ենք, ասում են, և մարդիկ խստասիրտ են, չեն ընդունում, և այլն, որտև Սուրբ Հոգին չի այցելում, որտև գիտի, որ իրենք այդ մարդիկը իր ժողովուրդը չեն, պիտի չընդունեն, և չի խոսում, չի համոզում նրանց, և մեզ թվում է, որ մենք իզուրդեղը խոսեցինք, կամ սխալ խոսեցինք արդյոք, ոչ, դու ճիշտ խոսեցիր, ինքը չկարողացավ, խստացած է ինքը, ինչպես հրյաները խստացած են։ Մեր ժամանակն էլ իր ավարտին ասավ, մենք շատ դանդաղ ենք գնում, հաջորդը մենք կշարունակենք ուրեմն, 5-րդ գլուխը, 5-րդ կնիքը, և դեսնենք, թե դրանից հետո դեր ինչ պիտի կատարվի։ Այս կանը դերը օրհնեմ մեզի, և մենք չասենք, որ այս բոլոր բաները, քանի որ մեզի չեն պատկանում, մենք ինչի ենք խոսում այս բոլորը, դերևս միայն դուք չեք, եղբայրներ, քույրեր, մեզի շատ լսողներ կան, չէ՞, TV-ով լսող գա, ինտերնետով լսող գա, դիդող գա, դերևս այդ մարդիկ զգաստանան, Քրիստոսը ընդունեն և կարողանան փրկվել այդ մարդիկ, եթե ոչ, նրանց կորուստը սարսափելի պիտի լինի, ասված ողորմի բոլորին։ Thank you.